Մենք կիսել ենք գները։ Այսուհետ բաժանորդագրվեք կես գնով։ Դուք դիտում եք հեռանկարը։ Հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Տիգրան Կարապետյանի հետ։ Պարոն Կարապետյան, բարև ձեզ, դուք մեզ լսում եք։ Բարև ձեզ, լսում եմ։ Մենք կարող ենք այսօր խոսել նախնական արդյունքների կամ նախնական դասերի մասին, այն իրադարձությունների, որոնք տեղի են ունեցել անցած շաբաթվա ընթացքում հայ-ադրբեջանական սահմանին։ Նախնական իհարկե կարող ենք խոսել, ինչ տեղի ունեցավ, ինչպես արձագանքեցինք, ինչ արդյունքներ ունեցանք։ Իհարկե կարող ենք։ Տեղի ունեցավ Ադրբեջանի զինված ուժերի հերթական ոտնձգությունը, այս անգամ արդեն Հայաստանի Հանրապետության սահմաններին։ Հայկական զինված ուժերը պատրաստ էին, արձագանքեցին շատ հստակ, շատ ցավոտ պատասխաններ տվեցին Ադրբեջանին եւ ցավոք սրտի ունեցանք նաեւ կորուստներ, ունեցանք նաեւ վիրավորներ քաղաքացիականներ բնակչության շրջանում, բայց ամեն դեպքում շատ ցավոտ պատասխան ստացավ Ադրբեջանը, այնքան ցավոտ, որ $5 միլիարդ զենքի եւ սպառազինության վրա ծախսող երկիրը օգնություն սկսեց խնդրել իր բարեկամ Թուրքիայից։ Սպառազինության համար սկսեց օգնություն խնդրել, թե ինչի։ Համենայն դեպս այն տեղեկությունները, որ կան տարբեր աղբյուրներից, նաև սպառազինության մասով էր, տեղեկություն տարածվեց, որ Թուրքիայից Բայկար մակինա ընկերության արտադրած բայրատկար անօդաչուները խնդրել Թուրքիայից Ադրբեջանը հարվածային եւ այլ սպառազինություն, ամեն դեպքում 15 տարի հոխորտացող Ալիևը, որը խոսում էր տարածաշրջանի ամենամարտունակ բանակի, որը ժամերի ընթացքում ի վիճակի է ցանկացած խնդիր լուծել, 2 օր հետո սկսեց Թուրքիայից սպառազինության եւ այլ օգնություններ խնդրել։ Աթեիստների մասին ես էլի հարցեր ունեմ, բայց հիմա քաղաքական մասով։ Դուք ինչ-որ քաղաքական նրբություն տեսնում եք նրա մեջ, որ Ադրբեջանը այս անգամ որոշեց ոտնձգություն կատարել միջազգայինորեն ճանաչված հայ-ադրբեջանական սահմանի նկատմամբ, որտեղ կարծես թե ոչ մի քաղաքական, այսպես ասած, թիկունք նա չի կարող ունենալ։ Գիտեք, այստեղ միայն քաղաքականը չի, ես կարծում եմ ռազմական կոմպոնենտը նույնպես կա, հաշվի առնելով վերջին շրջանում Ադրբեջանի ռազմատենչ հայտարարությունները, նաև մեր բանակի զգոնությունը շատ ավելի բարձր էր Արցախյան ճակատում, ես կարծում եմ, որ այստեղ ամեն դեպքում ռազմական կոմպոնենտը կա եւ երևի թե Ալիևը հույս ուներ, որ Հայաստանի հյուսիսում մենք այդքան էլ պատրաստ չենք լինելու եւ ինչ որ հաջողություններ գրանցելու ակնկալիք ունել։ Այսինքն այստեղ միայն քաղաքականը չի, ես կարծում եմ ռազմաքաղաքական պիտի դիտարկենք հենց Ալիևի կայացրած որոշումը։ Գուցե նաև կա այն պահը, որ Ալիևին սխալ են զեկուցում կամ թյուրիմացության մեջ են դնում Հայաստանի ներքաղաքական իրավիճակի մասին, ինչու եմ ես այսպես մտածում, որովհետև այդ հարձակումից առաջ մոտավորապես 1 ամիս նա խոսում էր ինչ-որ հայաստանյան իրադարձությունների մասին։ Գուցե այդ թյուրիմացությունն է պատճառը, որ նա այդպիսի հանդուգն քայլ կատարեց։ Ես կարծում եմ դուք ճիշտ եք ձեր դիտարկումը անում, որովհետև Ադրբեջանի հատկապես ռազմական ղեկավարությունը հաշվի առնելով այն մեծ կոռուպցիոն սխեմաները, որոնց միջոցով զենքը ձեռք է բերվում, իսկ մենք գիտենք, որ Ադրբեջանը այդ միլիարդավոր դոլարները, որը ծախսում է զենքի ձեռքբերման, դրանք ամենահայտնի կոռուպցիոն սխեմաներն են, որոնք գործում են, եւ այդ ամենը արդարացնելու համար նաեւ կարծում եմ ռազմական ղեկավարությունը, երկրի քաղաքական ղեկավարությունը անընդհատ զեկուցում է իրենց անպարտելի բանակի պատրաստ լինելու եւ այլն։ Այստեղ իհարկե բազմակոմպոնենտ է կարծում եմ Ալիևի որոշումը, նաեւ ներքաղաքական լարված իրավիճակը, նավթի գները, մենք բոլորս գիտենք, որ Ադրբեջանի բյուջեում նավթը $50 եւ ավելի է հաշվարկված 2019-ի համար եւ նաեւ միջազգային խնդիրները, մենք գիտենք թալիշական խնդիրը Ադրբեջանում, որը միշտ կա, վերջերս ավելի է
կարծես թե ուժ գնացել եւ այլ, այսինքն այստեղ Ադրբեջանի ներքաղաքական ծանր իրավիճակը, տնտեսական ծանր իրավիճակը կորոնավիրուսով պայմանավորված եւ նաեւ շատ ճիշտ եք դիտարկում անում ռազմական ղեկավարության վստահ եմ զեկույցները։ Ես առիթ ունեցել եմ վերջերս լսել Ադրբեջանի, այսպես ասած, պաշտպանության նախարարի վերջին հարցազրույցը, որտեղ ես վստահ ասում եմ, որ այդ մարդը իրականությունից կտրված է եւ բացարձակ չի պատկերացնում ինչ է կատարվում տարածաշրջանում։ Այնուամենայնիվ, ինչու Տավուշի մարզ, ես այսպեսի մի վարկած որպես պատճառներից մեկը ունեմ, որ Տավուշի մարզի եւ նրանց ուրեմն Թովուզի մարզի գյուղերը շատ մոտ են սահմանին եւ ընդհանրապես սովետական շրջանում դեմարկացիա չկար, չէ՞, մեկը մյուսի միջոցով են անցնում ճանապարհները եւ այլն։ Եվ այնտեղ ինչ որ մի բան հրահրելը անխուսափելիորեն, գրեթե անխուսափելիորեն կարող է բերել շինությունների փլուզման, չգիտեմ, գուցե նաև խաղաղ բնակիչների, ուրեմն վիրավորվելու կամ Աստվածջանի զոհելու։ Գուցե այստեղ կա այդ պահը, որ Ալիևը ուզում էր հրահրել հենց այնտեղ Բախում։ Գիտեք, այստեղ Ադրբեջանը իր ահաբեկչական էությունը բազմաթիվ անգամներ է ցուցադրել, ինչու Տավուշի ուղղությամբ ես կարծում եմ ամեն դեպքում Ադրբեջանը ուներ 3 տարբերակ՝ Արցախյան ճակատ, Նախիջևանյան ուղղություն եւ Տավուշի ուղղություն։ Արցախյան ճակատում ես արդեն ասացի, հասկանալի էր, որ այնտեղ իրենց մտածելով ավելի պատրաստված են։ Նախիջևանյան ուղղությունը սա արդեն գլոբալ աշխարհաքաղաքական է, այստեղ բազմաթիվ Ռուսաստանի Դաշնություն, Իրանի Իսլամական Հանրապետություն եւ այլն, այսինքն բոլորս գիտենք ինչ է նշանակում Նախիջևանյան ուղղությունը եւ Տավուշյան ուղղությունով կատարվեց այդ ոտնձգությունը, ինչ վերաբերում է խաղաղ բնակչության, գիտեք, մի երկիր, որի զինված ուժերը իր հեռահար հրետանին տեղակայում է գյուղերի մեջ, վստահ լինելով, որ ուզենք թե չուզենք մենք պիտի պատասխանենք, եթե մեր գյուղերը կրակի տակ են, մեր զինված ուժերը այդ կրակակետերը պիտի լրացնեն։ Այսինքն մի երկիր, որի ղեկավարը մեծ հաշվով թքած ունի իր խաղաղ բնակչության վրա, ես կարծում եմ այստեղ որևէ տրամաբանություն փնտրել պետք չի, այդ երկիրը բազմաթիվ անգամներ Ադրբեջանի ղեկավարությունը ցույց է տվել իր ահաբեկչական դեմքը եւ եւս մեկ ապացույց եւ ոչ թե մեկ ապացույց այս օրերին նաեւ բազմաթիվ իրենց պաշտպանության նախարարության տարբեր կարգի չինովնիկների հայտարարությունները ցույց տվեց, որ Ադրբեջանը այն է ինչ որ կա, Ադրբեջանի համար խաղաղ բնակչություն հասկացություն չկա։ Եվ նաև շատ հետաքրքիր իրադարձություններ տեղի ունեցան Ադրբեջանում, երբ առաջնագծում զոհվածների թաղումից անմիջապես հետո ձերբակալություններ սկսեցին հիմնականում Թալիշ բնակչության շրջանում, որոնք իբր թե ընդդիմադիրներ էին եւ այլն։ Այսինքն այստեղ նորից կրկնում եմ, տրամաբանություն փնտրել պետք չէ Ադրբեջանի եւ մարդասիրություն, խաղաղություն եւ այլն։ Այս ամենը շատ հեռու է Ալիևի եւ Ալիևի կլանի ղեկավարումից։ Պարոն Կարապետյան, Հայաստանի ոչ մի պաշտոնյա եւ որքան գիտեմ նաեւ ոչ մի падգամավոր չի սպառնացել Ադրբեջանին, որ կհարվածի Հայաստանը Մինգեչաուրի ջրամբարի կամ Բաքու-Ջեյհան նավթամուղի ուղղությամբ, սակայն նրանք հնարել են այդ սպառնալիքը, իբր այստեղից ինչ որ սպառնալիք է գալիս եւ ի պատասխան սկսեցին սպառնալ ուրեմն ատոմակայանի ուղղությամբ եւ ավելին նրանք իրենց գործընկերներին ուրեմն նավթային ասում են հիմա վտանգավոր է, մենք հիմա պետք է քչացնենք նավթի ուրեմն առաքումը, որովհետեւ պետք է կառուցենք ավելի անվտանգ նավթատար եւ այլն։ Այս խաղը ինչով է բացատրվում։ Նորից կրկնում, մենք այս անգամ ականատես եղանք իսկապես աբսուրդային եւ սպառնալիք հնչեց հարվածել ատոմակայանին։ Մեր կողմից որևէ այդպիսի սպառնալիք չի հնչել։ Մենք ասել ենք այն ինչ որ ասում ենք արդեն 2 տարի, մենք ասել ենք մենք խաղաղություն սիրող ժողովուրդ ենք, բայց նաեւ ցանկացած ոտնձգություն Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախի Հանրապետությանը ունենալու է adekvat պատասխան։ Ամեն դեպքում սա այն նույն տրամաբանության մեջ է։ Եթե մի երկիր նորից կրկնում եմ, իր հրետանին տեղակայում է իր գյուղերի մեջ, այդ երկրից կարող է սпасել ամեն ինչ, ընդհանուր չէ սպառնալիք ատոմակայան։ Իհարկե, այս մասին վարչապետը նաև նավթամուղերի, գազամուղների մասով կարծում եմ ավելացնելու որևէ բան մենք չունենք, համենայն դեպս մեր կողմից սպառնալիք չի հնչել, բայց մեր երկրին սպառնացող ցանկացած վտանգ մենք չեզոքացնելու ենք։
Անսպասելիության էֆեկտ, որը գուցե մտածում էին, ուրեմն հակառակորդի ուրեմն ռազմական ղեկավարությունը, այնուամենայնիվ չստացվեց եւ այնուհետեւ երբ որ նրանք դիրքը կորցրեցին, նրանք եւս մեկ անգամ փորձեցին այդ դիրքը հետ վերցնել եւ ելի անսպասելի չէ։ Այսինքն այլևս չի լինելու այնպիսի բան, որ Ադրբեջանը մեզ անակնկալի բերի։ Մենք նաև ձեր տաղավարում առիթ ունեցել ենք այս մասին խոսելու, մեզ որևէ դիրքում, որևէ ուղղության վրա անակնկալ բերել այլևս չի հաջողվելու, մենք շատ հստակ դասեր քաղել ենք եւ զինված ուժերում տեղի ունեցող բոլոր այն բարեփոխումները, սպառազինություններ, սահմանակցի նորագույն տեսախցիկներով կահավորում եւ այլ այս ցանկը բավական երկար է եւ նաեւ փոխվել է մեր այսպես ասած փիլիսոփայությունը պատերազմի նկատմամբ եւ վստահաբար ասել ենք միջև Տաուշի դեպքերը, ասում ենք հիմա եւ ասելու ենք հետ այսու Հայաստանի Հանրապետության զինված ուժերին որևէ դիրքում, որևէ ուղղության վրա անակնկալ բերել չի հաջողվելու եւ հակառակորդը ճշտամին ճիշտ կանի որևէ արկածախնդրության չլինի, որովհետեւ տեսանք Տաուշում ինչ պատասխան ստացավ։ Մի քանի ժամվա ընթացքում 3-րդ բանակային կորպուսը իր կորցրեց ղեկավար կազմը։ Հետո հասկացան, որ 3-րդ բանակային կորպուսի ուժերով հնարավոր չի, առաջնագիծ բերեցին Յաշման, հետո Յաշման ջախջախվեց։ Ընդհանրապես նաև այս մասին պարոն Արծրուն Հովհաննիսյանը խոսեց Ադրբեջանը Տաուշում կիրառել է 3-րդ բանակային կորպուսի սպառազինության մեջ գտնվող գրեթե ամբողջ սպառազինությունը եւ նաև դուք ասացիք որ մենք անօթաչների մասին խոսենք այդ ժամանակ նաև կիրառված անօթաչների մասին մինչև ուրեմն անօթաչները եւս մի հարց Հայաստանում այսպես ասենք իշխանամետ շրջանակները չնայած падգամավորներից դա կարծես էլի չեմ լսել համեմատում են ուրեմն 16 թվականի ապրիլյան պատերազմը եւ այս վերջին իրադարձությունները ասելով որ այն ժամանակ ամեն ինչ վատ էր հիմա ամեն ինչ լավ է դուք համաձայն եք նման պատման հետ Ես բանակի նկատմամբ գնահատականներում եւ առաջ եւ հիմա եւ միշտ լինելու եմ զգուշավոր Ես նորից կրկնում եմ մենք դասեր քաղել ենք բոլոր տեղի ունեցած իրադարձություններից այդ թվում նաև ապրիլյան պատերազմից Տաուշյան ճակատում պատերազմը ավելի տեխնոլոգիական էր այսպես ասենք եթե համատենք որովհետև առաջի անգամ կիրառվեց ուղեղային կենտրոն համարվող Elbit ընկերության Hermes 900 Աթեստների մասին, դուք ասացիք, որ կորցնելով Իսրայելի արտադրության աթեստները նրանք դիմում են Թուրքիային, Թուրքիան նույնպես արտադրում է աթեստներ եւ դուք կարող եք համեմատել դրանց ուրեմն տեխնիկական հնարավորությունները։ Գիտեք, վերջին տարիներին ռազմարտությունաբերությունը ընդհանրապես աշխարհում շատ երկրներում բավական մեծ դինամիկ աճ է ապրում։ Թուրքիան դա ինքնուրույն չէ, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր է եւ այսպես ասած իրավունք ունի նաեւ օգտվել որոշակի տեխնոլոգիաներից, որոնք ունեն ՆԱՏՕ-ի անդամ երկրները եւ մեծապես ՆԱՏՕ-ի անդամ երկրները նաեւ տեխնոլոգիական օգնեցին թուրքական ռազմարտությունաբերության կայացմանը։ Թուրքիան երկու մեծ անօթաչուներ արտադրող ընկերություն ունի՝ Բայկար Մակինան է եւ Թայը, որը հայտնի է իր անկայս տեսակի անօթաչու թռչող սարքով եւ Բայրակթար TV2-ը, չնայած Բայկար Մակինան շարք ունի, բայց ամենահայտնին նաեւ հայտնի դարձավ լիբիական պատերազմում վերջերս տեղի ունեցած Գիտեք համեմատություններ այս պահին ես ձեռնպահ կմնամ անելու ամենայն դեպս Լիբիայում Թուրքիան կորցրեց աննախադեպ քանակի Բայրակթար դա շատ ցավոտ հարված էր որովհետեւ այդ երկու անօթաչուները ստեղծելու վրա Թուրքիան ծախսել էր մոտ $230 միլիոն այսինքն նախագծային փորձակոնստրուկտորական աշխատանքների եւ այլ $230 միլիոն էր ծախսել անկան եւ Բայրակթարը ստեղծելու համար Համենայն դեպս որոշակի մակարդակի վրա է արդեն թուրքական ռազմարտությունաբերությունը եւ Ադրբեջանը նաեւ տեղեկություններ կան, որ պայմանագիր ունի ստորագրած 6 Բայրակթար գնելու, ըստ որոշ տեղեկությունների 4-ը արդեն հասել է Բաքու, մեր հոբզորքերը իհարկե պատրաստ են եւ վստահ եմ, որ լիբիական գործողությունները մեր գլխավոր շտաբի կողմից ուսումնասիրվել է եւ վստահ եմ, որ հակաքայլերը մշակված են Աթեստների առումով երկրորդելով ձեզ եւ բանակի մասին խոսելով ուրեմն տակտով, ոչ թե 2, այլ 4 տարիների ընթացքում այնուամենայնիվ մեծ աշխատանք է կատարվել եւ այդ առումով մենք ունենք
որոշակի զգալի առաջընթաց, ընդհանրապես մեր ռազմարտությունաբերությունը ըստ որ ուղղություններով պետք է զարգանա։ Տեսեք, մենք մեր ամենամեծ խնդիրը տարիներ շարունակ շատ ճիշտ եք 2016-ից հետո եւ Դավիթ Փախչյանյանը նշանակվեց ռազմարտությունաբերության կոմիտեի նախագահ, այդ պահից սկսեց հայկական ռազմարտությունաբերությունը։ Մենք տարիներ շարունակ շատ անհավատ ենք եղել սեփական ուժերի նկատմամբ։ Մեր բազմաթիվ ներկայացված ծրագրեր այդպես էլ իրականություն չեն դարձել եւ 2016-ից սկսվեց խնդիրներով 2018-ից շեշտակի սկսեց ավելանալ ռազմարտությունաբերությանը ուղղող միջոցները եւ մենք 2020-ին տաուշում տեսանք արդեն մարտական կիրառությունում առաջին անգամ Հայաստանում 0-ից ստեղծված անօթաչուն հարվածային արդեն մարտական կիրառության մեջ է։ Միշտ ասել ենք, հիմա էլ կարծում եմ այն ժամանակ, երբ նաև ձեր տաղավարում խոսում էինք հայկական ռազմարտությունաբերության մասին, շատերը ինձ ասում էին, որ շատ վերամբարձ է հնչում այդ ամեն ինչը եւ հավատ չկար, բայց կարծում եմ մենք ընդհակառակը շատ համեստ ենք ներկայացնում մեր հնարավորությունները։ Մեր 2 գից 3 ընկերություններ պատրաստ են արդեն սերիական արտադրության, մենք տարբեր հարվածային անօթաչուներ ունենք հետախուզական եւ այլը, այս մասին կարծում եմ շատ փակագծեր չենք բացելու, որոնք են հիմնական ուղղությունները։ Անօթաչու թռչող սարքեր, հետախուզական եւ հարվածային, ռադիո էլեկտրոնային պայքարի միջոցներ, ռադիոլոկացիա, այսինքն սեփական միջոցներով իհարկե արդեն մարտական հերթապահության մեջ ունենք ռադիոլոկացիոն կայաններ հայկական արտադրության, շատ հետաքրքիր լուծումներով իհարկե ելի չենք կարող փակագծերը բացել։ Ամեն դեպքում մենք գիտեք այստեղ մի նրբություն կա, օրինակ Մերկավան իսրայելական համարվում է աշխարհի լավագույն տանկերից մեկը, բայց Մերկավան երբեք չի արտահանվել որևէ երկիր եւ Մերկավան ստեղծված է զուտ այդ աշխարհագրական դիրքի համար եւ այնտեղ կիրառելու համար։ Մենք այս ուղղությունով պիտի գնանք, այսինքն կան լուծումներ, որոնք մենք կարող է ընդհանուր համաշխարհային ռազմարտությունաբերության մեջ թվալ շատ բարձ պրիմիտիվ կամ այլը, բայց մենք պիտի հաշվի առնենք մեր աշխարհագրական դիրքը, մեր լեռնային պայմանները, որովհետեւ օրինակ կան ռադիո Ադրբեջանն էլ հիմա ասենք մեծ գնումներ է անում Իսպանիայից են գնել ռադիոլոկացիոն կայան, իսրայելական Էլբիտից են տարբեր ռադիոլոկացիոն կայաններ գնել, բայց ես այդքան էլ վստահ չեմ, որ այդ ռադիոլոկացիոն կայանները մեր աշխարհագրական դիրքում կունենան այնպիսի հաջողություն, ինչպիսին հայկական ռազմարտությունաբերական ընկերությունները, որոնք այսօր արդեն բանակի մատակարարում են ռադիոլոկացիոն կայաններ։ Էլի ուղղություններ կա հրաձգային զենքեր եւ այլը, բայց այս մասին կարծում եմ Պաշտպանության նախարարությունը եւ հատկապես բարձր տեխնոլոգիական նախարարությունը եւ մեր նախարարները ըստ անհրաժեշտություն կտան տեղեկատվություն։ Դառնալով քաղաքականությանը, որպես падգամավորի ուզում ձեզ հարցնել, վարչապետը խոսել է այլ կողմի երրորդ կողմի դրդման մասին եւ խոսել է հենց Ռուսաստանի վարչապետի հետ իր զրույցում, հետեւաբար համաձայն եք արդյոք, որ այս անգամ Թուրքիայի ներգրավվածությունը ուրեմն այս մարտական գործողությունների եւ նրանց քաղաքական ուրեմն այսպես ասած ապահովման համար աննախադեպ էր։ Իհարկե Թուրքիան վերջին մի քանի տարիներին սկսեց շատ դանդաղ, բայց սկսեց հատել կարմիր գծերը, բոլոր հնարավոր ու անհնար կարմիր գծերը։ Հարձակում սուվերեն պետության վրա եւ այլը, լիբիական, տարբեր բազմաթիվ Եվ գիտեք անկեղծ միջազգային հանրությունը սկզբնական շրջանում շատ լոյալ էր վերաբերվում այդ ամեն ինչին, հաշվի առնելով նաև տարածաշրջանում աշխարհաքաղաքական շահերի բախումները։ Բայց ես կարծում եմ, որ ժամանակն է, որ աշխարհը Թուրքիային իր տեղը դնի, որովհետև գիտեք, սկսած տերորիզմի ֆինանսավորումից, մինչև երկիր զավթել, մինչև այլ երկրի նավթային պաշարների եւ այլը։ Թուրքիան, եթե ապրիլյանի ժամանակ գործում էր շատ զգուշ, թեկուզ մեր ռադիոկլաման միջոցները կլանել էին թուրքական խոսակցություն, այսինքն ակնհայտ էր, որ թուրքական գլխավոր շտաբի սպաները գործում էին ճակատում եւ որոշակի գործողություններ, այս անգամ արդեն ակնհայտ, բացահայտ սպառնալիքներ Հայաստանի Հանրապետության հասցեին եւ այլը Սուրբ Սոֆիայի տաճարը եւ այլն, այսինքն Թուրքիան միջազգային իրավունքի բոլոր կարմիր գծերը հատել է եւ միջազգային հանրությունը վստահ եմ պիտի պատասխան տա, որովհետեւ սա արդեն տարածաշրջանային սպառնալիք է։ Թուրքիան մի ժամանակ փորձում էր դիրքավորվել որպես զրո խնդիր հարևանների հետ, հետո տարածաշրջանային կայունություն ապահովող երկիր, Թուրքիան դարձել է տարածաշրջանի թիվ 1 սպառնալիքը, որը սպառնալիք է ոչ միայն Հայաստանի Հանրապետությանը, Թուրքիան գլոբալ սպառնալիքի է վերածվում։
Ալիևը այս գործողություններից հետո խնդիր ունի իր դեմքը փրկելու նախ եւ առաջ ժողովրդի առաջ եւ ինչ որ հայտարարություններ անել, որ մենք ենք հաղթել, մենք ամեն ինչ լավ ենք արել, կամ ինչ որ ցույցեր արտասահմանում, ինչ որ քայլեր, որն է այդ քայլերի էֆեկտիվությունը դες եւ նաեւ դիվանագիտական ոլորտում։ Տեսեք, տարիներ շարունակ Մամեդյարովի ղեկավարած ԱԳՆ-ն դարձել էր Ադրբեջանի, այսպես ասած, չինովնիկների, երեխաների դիվանագիտական անձնակներ ստանալու եւ այդ եվրոպական երկրներում գեղեցիկ ցոփ ու շվայտ կյանքի համար։ Հիմա երբ Մամեդյարովը հեռացվեց պաշտոնից, Ադրբեջանի դեսպանատները եւ դեսպանատան աշխատողները Ալիևին ապացուցելու բան ունեն, որ իրենք այդ միլիոնավոր ու միլիարդավոր դոլարները, որոնք տարիներ շարունակ, այսպես ասած, ադրբեջանական լոբինգի վրա է ծախսվել, արդյունք է տվել եւ այնտեղ ադրբեջանական համայնքները միասնական են եւ այստեղ նորից Ադրբեջանը երկու խնդիր է լուծում, մեկը փորձելով իր չինովնիկների հայտարարությունները նաեւ ատոմակայանի եւ այլ այս ամենի ֆոնին փորձել ինչ որ ֆոն ստեղծել, երկրորդը դա փորձում է ինչ որ համախմբման միտում ստեղծել, այդ թվում նաև ներքաղաքական process-ների, որովհետև հենց իրենց կողմից կազմակերպված միտինգը մենք տեսանք ինչի վերածվեց, ընդամենը ժամեր հետո արդեն պահանջում էին չինովնիկների հրաժարական։ Այո, դժվարագույն իրավիճակում է գտնվում մեր հարևան բռնապետը եւ նորից կրկնում եմ, Ալիևի քայլերի մեջ շատ տրամաբանություն փնտրել պետք չէ։ Այնտեղ նաև իրավիճակային լուծումներ են կայացնում։ Խնդիրը մեկն է՝ փրկել իր իշխանությունը։ Նաև անցած շաբաթ ծագեց, այսպես ասած, Իրանի խնդիրը, ձեր մոտեցումը, եթե սթափ նայենք առանց էմոցիաների։ Ես շուկայի տեր եմ։ Իմ բիզնեսը ինչպես ուզում եմ կազմակերպում եմ։ Ես կարող եմ թողել այս ֆուրը, ես կարող եմ չթողել, ես կարող եմ այս ապրանքը ստանալ կամ չստանալ։ Թե դա այնուամենայնիվ միջպետական հարաբերությունների խնդիր է, որը մենք պետք է Ռուսաստանի հետ քննարկենք։ Գիտեք, միանշանակ մենք Ռուսաստանի հետ պիտի քննարկենք, բայց նաև ներրուսական իրականության համար սա վտանգավոր միտում է։ Վերջի վերջո 90-ականներին Ռուսաստանը անցել էր բավականին բարդ չեչենական խնդիր եւ այլ եւ բազմազգ պետության համար նման իրավիճակը բավականին վտանգավոր է, որը կարող է հանգեցնել հետևանքներ։ Հետևաբար մենք պիտի խոսենք մեր Ռուսաստանի գործընկերների հետ, բայց նաեւ Ռուսաստանը խնդիր ունի թույլ չտալու նման միջազգային, որովհետեւ ինչ այս կարծես թե հայ-ադրբեջանական խնդիրը ռուսական իրականություն տեղափոխված չէր եւ ստատուս քվո կար, այսպես ասած, այնտեղ նաեւ որոշակի որևէ համենայն դեպս իհարկե լինում էին ժամանակ առ ժամանակ, բայց նման մասշտաբային նաեւ նման լրատվամիջոցներով ուղեկցող նման մասշտաբի գործողություն ամենայն դեպս չկար, թեկուզ մենք էլ այստեղ մեր համայնքն էլ անելիք ունի, կարծում եմ ժամանակն է, նաև մենք բավական կայացած համայնք ունենք եւ այս ոլորտում կարծում եմ մերոնք անելիքներ ունեն մեր գործարարները Ռուսաստանում ապրող։ Դուք պատգամավորներ այստեղ անելիք ունեք, այսինքն միջխորհրդանական, չգիտեմ, շփումների խորհրդանական դիվանագիտության միջոցով եւ այլն։ Գիտեք, իհարկե ունենք եւ բավականին քայլեր այս օրերին ոչ միայն ռուսական ուղղությամբ, ես պիտի ձեզ ասեմ, որ բավական համակարգված աշխատանք ես տեսա, գործադիր իշխանություն, ազգային ժողով, պաշտպանության նախարարություն, արտաքին գործեր եւ այլ, այսինքն ԱԳՆ-ն, ՊՆ-ն եւ խորհրդանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը բավական սինխրոն էին աշխատում եւ նաեւ մենք կարծում եմ արդյունքները բոլորս իրար հետ տեսանք եւ դեռ կտեսնենք խորհրդարանական խողովակներով մենք անելիք ունենք իհարկե ամեն ինչ չի վերջացել շարունակվում է ես որպես ՀԱՊԿ-ի միջխորհրդարանական հանձնաժողովի անդամ մենք էլ հստակ գիտենք վաղը երևի նաեւ հանդիպում կունենանք հանձնաժողովում չնայած արձակուրդը ես գորիսում եմ բայց պարոն Քոչարյան վաղը նիստ է հրավիրել եւ մենք կհստակեցնենք մեր անելիքները նաև ՀԱՊԿ-ի միջխորհրդարանական խողովակներով ինչ պետք է մենք անենք։ Շնորհակալություն։ Լրացուցիչ։ Ձեզ եմ շնորհակալ, պարոն Աբրահամյան։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում էինք ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Տիգրան Կարապետյանի հետ։